ԱՄՆ-ի Միջազգային զարգացման գործակալության կատարած ուսումնասիրությունը փաստում է, որ Հայաստանի մարզերում փոքր և միջին ձեռնարկությունները լուրջ խնդիրների են բախվում իրենց գործունեության ընթացքում։ Այդ խնդիրներն առավելապես առնչվում են բիզնեսի վարկավորման տոկոսադրույքներին և մարման ժամկետներին։ Ֆինանսներ տնտեսական զարգացման համար ծրագրի գրասենյակի տնօրեն Նարեն Չանմուգայի դիտարկմամբ ուսումնասիրությունը նաև քաղաքական ուղերձներ է պարունակում, որոնք հույս ունի Հայաստանի պատկան մարմինները հաշվի կառնեն։ Բանկերը պետք է առավել մրցակցային գտնվեն, գիտակցելով, որ գյուղաբնակ վայրերում շատ մեծ է ներուժը ՓՄՁ-ների, ըստ այդմ պետք է կարողանան միմյանց հետ մրցակցելով հնարավորություններ ունենան այդ ֆինանսավորումը տրամադրել այդ ներ։ Ծրագրի տեխնիկական խորհրդատու Անտոնի Միքլերի կարծիքով էլ Հայաստանում վարկավորման հետ կապված համատարած սահմանափակումներ կան, սակայն մյուս կողմից էլ չպետք է մոռանալ, որ ՓՄՁ-ները նպաստում են տնտեսության զարգացմանը, աշխատատեղեր են նախատեսում։ Currency through the economic strength of the country. Հայաստանում ի տարբերություն այլ երկրների ֆինանսների մաչելիությունը վատթար վիճակում է, սակայն կրկին համեմատած այլ երկրների հետ նաև պահանջարկը համեմատաբար ցածր է, եւ այստեղ ոչ միայն առաջարկի, այլ նաև պահանջարկի ավելացման հարց է առաջանում։ Մեզ չի հետաքրքրում վարկերի վրա խառսված տնտեսության ստեղծումը, մեզ հետաքրքրում է այնպիսի տնտեսության ստեղծումը, ուր հավասար հնարավորություն է ստեղծվում ամբողջ երկրով մեկ, ասաց նա եւ նշեց, որ ավելի շուտ պետք է դիվերսիֆիկացնել տնտեսությունը, որ տնտեսական շոկերը մեծ ազդեցություն չունենան։ Զրուցեցինք նաև ձեռնարկությունների հետ։ Ջերմոցային տնտեսության ֆերմեր Գագիկ Բաբախանյանը, թվարկելով դժվարությունները հատկապես գյուղատնտեսության ոլորտում, մատնանշում է վարկերի կարճաժամկետությունը եւ բարձր տոկոսադրույքները։ Մոտ երևի 2 տարուց ավելա, որ գյուղացին տրամադրվում է սուբսիդավորված վարկեր, այսինքն 10%-ով, դա բոլե մենյե նորմալ վարկա, չնայած ես ձեզ ասեմ, որ նույնիսկ 10%-ը ես գնահատում եմ բարձր տոկոս։ Իմ կարծիքով 6%-ի չպետք է բարձր լինի գյուղատնտեսական վարկ։ Տաթևի գյուղապետ Մուրադ Սիմոնյանն էլ նշում է, սուբսիդավորված վարկերը սահմանափակ են։ Շատ ցածր տոկոսով քիչ քանակով տրամադրում են գառնանը գյուղատնտեսական այդ ծրագրերով, բայց քիչ է հասանելի մարդկանց, որովհետև դա քիչ է, այսքան տրամադրվում եւ ինչ ժամկետ։ Տասնա մի տարի ժամանակով 4% տրամադրվում է, որից 6%-ը բանը սուբսիդավորում է պետությունը, բայց շատ քիչ հասանելի փոքր քանակ է, էլի բոլորը չեն կարողանում օգտվել։ Անդրադառնալով գործող տոկոսադրույքներին, բանկերի միության փոխնախագահ Սեյրան Սարգսյանը նշում է. Մրցակցությունը իջեցրել է այնքան, որքան հնարավոր է, եւ ավելին իջնելու տեղ այս պայծառությամբ մենք չենք տեսնում։ Արտարժույթի շուկայում տիրող վերջին շրջանի տատանումները նույնպես անդրադարձել են ՓՄՁ ոլորտի վրա։ Եթե արտարժույթով է վերցրել, բնականաբար նա շարունակում է այլ գումարը վճարել արտարժույթով եւ տոկոսները դրամով։ Եթե արտարժույթը բարձրացել է, բնականաբար արտարժույթը վճարում կատարելու համար ավելի շատ դրամային միջոցներ է օգտագործել, այսինքն իր համար վարկը թանկացել է։ Այստեղ, այո, այն օգուտը, որ կատարել էր միջև հիմա 6%-ով, հիմա ստացվում է, որ վնաս է կրել։